Son 8 tur çamp ստեղծեցի, թե շատ բարդ է։ Ժողովը բայց հա խորացի։ Հիմա գոհ է։ Կաթի մթերման խնդիր չունի ընդհանրապես։ Իսկ ինչ կարող եք ասել։ Դեռ շուկան է մթերը։ Ինչքան դրամ։ Ինչքան։ 300 դրամ։ Ահա, այն շոր խոսում են։ Այն շոր խոսում են տարբեր տեղերի մասին։ Չէ, 300 դրամ։ Մարդը բացը։ Մթերման 300 դրամ։ Ու ոչ թե դիքի ծրանը այդպես, դարձ է ամեն բոլորը։ Դուք ինչքան գումար սկզբից ներդրեցիք։ Սկզբից 6 միլիոն։ Հետո ինչքան գումար հետ ստացա։ 23 միլիոն, 20 սերա երկրորդ կատեգորիայի գումար, ըստ գլխաքանակի եւ տարածքի։ Ինչքան հետ ստացա։ 16.1 միլիոն արտոնյա որպես ամանավերցի հետ ստացա։ 23 միլիոն ամոդուլ։ 23 միլիոն հա գինը, որի 16 միլիոնը տվել է կառավարությունը։ Հիմնի ասեմ, դուք ինչ ունեք, կամ ինչ ունեք, որ ուրիշները չունեն, ինվեստորներին դուք կարող եք օգտվել, մյուսները չեն։ Ոչ, նորով ուզում եք առնել։ Չէ, անկեն, ոչ, ոչ մարդը, հիմա 16, հələ լսեք էլի։ Այսօր կամ ինչ-որ բան ունեն, 16 միլիոնի ծրագիր, 16 այս ուր ջան 2 տարի ասում եմ աղաչում ենք, ասում ենք 16 բաղանիսը մի քին ասում ինչ ինչ ասեք, ասես դե անհավանական է ասում, դրա համար է չեն գնում։ Բայց ուր ջան, այդ նույնն է լեսա։ Գնում ենք ասում ենք, ասում են ժողովը ասում են, կաթի գինը չեն կարող կաթը մթերեն կամ գին չկա։ Ես հենա այդ բան դիդե, դուք հիմա ասում եք 300 դրամ։ 300 դրամով աճում եք, դեղի շուտով։ Դե շնորհակալ ենք նախ ձեզ, որ ձեզ շնորհակալ ենք ձեզ իրականը թվացեք եւ գնացել եք, այդ ենք ասում, մենք ինչ ենք ուզում ասել, ժողովուրդ ջան, ձեռներ ցես, պարզեք վերցրել։ Հիմա դուք ձեռները պարզել եք վերցրել եւ հիմա կոնկրետ տեղ կա, որ մենք կարող ենք ցույց տանք, ասենք, այդ այն մարդը իր գործը անում։ Պարոն վարչապետ, դուք մի օր ասեցիք, որ զրոյց պետք է ուղարկվեք քայլեր։ Սոյն ծեր մանավ զրոյց իրականը մեր կարողացի քայլեր։ Դե փաստորեն ես էլ եմ տալիս ելով անցել գնացել եմ, ես էլ չեմ մնացել, ես էլ չեմ ծրագրել։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ես ինչ սոփի փողերը, ցենի սոփրեն դինո։ Երկու ծերի կապան վարչապետի դոկումենտալ լեզվի դասած եւ ֆիանսել ծերի։ Բայց ճիշտ եմ հասկան, որտեղ պոտենցիալը ավելի մեծ է, քան իրականում կա գլխական հատիկ։ Ավելի շատ կարող է։ Հա, ես մի քիչ մեծ եմ սարքում։ Բայց չեք ուզում մեծ աշխատացնել։ Խնդիր չի լինի, չէ՞, կաթի մթերման խնդիր չէ։ Չէ, ես նոր պայմանավորվ ենք, որ պետք է ես կովին ոչ սարը տանել, ոչ դաշտ տանել, ոչ բան տանել։ Ունեմ հիմա 4 հատ ունեմ սարը, 6 հատ ավելի ճիշտ։ Իրանք հերիք, չէ, չէ, հերինջ եմ, ստեղ։ Բթման եմ։ Աղի, չէ, իրանք հավիանը մեստե, ուղարկում եմ մի 4 ամսով կամ անձանգված ուտելու։ Հա, այտենց լավ առնա։ Աշունը նոյեմբերին բերել եմ։ Այն է սնա մտնում են ստեղ, որ չէ դուր չեն գալիս։ Բա այն ուրիշ գույնն է նա։ Ջերսի։ Ջերսի։ Ֆրանսիական ջերսի։ Մենք նախ մայրն ենք ճանաչել, սիմետալը 10 մասային համակցված չեղա սիմետալը։ Իսկ ո՞ր ընկերությունն է կաթը մթերում ձեզանից։ Ճիշտ է, դեռ շուտով ու բաժանում։ Հիմա ինչ անենք, պարոն Մարսկվետ, ինչ անենք, որ սենց բան էս գյուղերում հարուրներով լինեն, ինչ անենք, այգիները լինեն, էսը լինի, էնը լինի, բայց երևի դե շտապ էլ պետք չի, ժամանակ էս պետք չի առաջանցել, մարդիկ պտիտեն ա մի օրինակը, բայց մի քիչ էլ էլի ասել եմ օրինակ ա ձեզ, զրոյց է սկսել ինձ գործից։